Այնա լεπτո, մեկ վարկյան, բարև ձեզ, դա, հիստ, հալա, ուրեմն շատ հակասական իրադարձություններ են տեղի ունենում, դրա համար անմիջապես ասեցի լայվ անեմ, որտեվ ինչ-որ տենց զարգացած գիշեր ու առավոտ է սպասվում, ինձ թվում է մեզ այդ փաստաթուղթը վсё-таки դեմ են տալու, առնվազն մինչև վաղը, ու հետաքրքիր զամաշկեք է կատարվում, հետաքրքիր դիվանագիտական էսկալացիաներ եւ այլն, այսօր փաստորեն մենք առավոտը սկսել ենք այնա լεπτո, մեկ վարկյան, ես որ էջում եմ գտնվում հիմա, հա, ճիշտ էջում եմ գտնվում, հայ, առավոտը սկսել ենք Աբսուրդիստանի, այսպես Նիկոլի հիմար հայտարարության հետ, սկսել ենք, հա Նիկոլ, հայտարարությունը շատ հիմարություն է, ես ուղղակի զարմացած, մալա, կապիս ինչքան էլ կպնես, ես խոսալու եմ, ֆիքս, ոնց ես դու ասում, եկեք արձանագրենք, հա, ուրեմն ես տեսա առավոտյան արթնացել է այդ հիմարը, ու գնում է այդ նույն կամպեյնը ոնց որ եղել է իրանց սաղ գունավորի ժամանակ, սաղ փաքեջինգ է կատարված, սաղ փաթեթավորված է, որպեսի այդ պարտությունը, իրա կառավարած, ղեկավարած իրա կնոջ կողմից, ապօրինաբար, ամբողջովին ապօրինաբար միջամտված պարտությունը, իրանք մեր վրա սաղացնեն որպես իրանց եզակի դիվանագիտական հաջողություն, որը նշանակելու է Գորբաչովի ռազմերների մասշտաբների Նոբելյան մրցանակ, այդ երկու աննասունների համար, իրա աննասունի ու անասունու համար, ու սենց է պետք խոսալ։ Բոլորդ ոգևորված եք իբր թե անկախության ճանաչում չգիտեմ ինչ, ուրեմն ֆիքսենք, եկեք արձանագրենք, որ 2 տարի շարունակ Նիկոլը երբևէ որևէ միջազգային ամբիոնից չի խոսել Արցախի հանրապետության անկախության ճանաչման մասին, նա բանակցային process-ում շատ մեծ, շատ ուղղակի ահավոր, կոպիտ, սխալ է գործել, Եվ որ հայտարել է Արցախում ամբողջովին կոնտեքստից դուրս, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, ու թողնում էր, որ ահաբեկիչների խումբը Հայաստանում տանի Արցախը Հայաստանի մարզ է, այդ անասունությունը, որ այդպես չի կատարում, որովհետեւ Արցախը Հայաստանի մարզ դառնալուց առաջ, ինչպես որ Ղրիմի դեպքում, ինչպես որ ասեն Կոսովոյի մնացածի դեպքում, նախ եւ առաջ պետությունները չճանաչված պետք է ձեռք բերեն միջազգային ճանաչում, միջազգային, ոչ թե մեկ պետության կողմից միջազգային ճանաչում, որպեսի նոր դրանից հետո հնարավոր լինի այդ պետության քաղաքացիների կողմից բնորոշումը, թե իրենք որտեղ են ուզում։ 2 տարի ինքը ոչ մի բան չի արել, եւ հիմա հարգելի սփյուռք, երբ որ մենք բոլորս գնում ենք, ցույցեր ենք անում, շատ լավ է որ արթնացել եք, շատ լավ է եւ ես էի առաջինը, որ մասսայական ցույցերի համար ասեցի, որ պետք է սանկցիաներ պահանջել Էրդողանից, եւ դուք Էրդողանի դեմ սանկցիաներ պահանջելու փոխարեն սկսել եք Արցախի ճանաչում մուրալ այն հիմնարկներում, որտեղ դա չեն կարող 2 օրվա մեջ տալ, մանավանդ երբ որ գնում է ռազմական իրադրություն եւ գնում են շատ բարդ դիվանագիտական աշխարհակաղակական գործընթացներ ամբողջ տարածաշրջանով։ Այսինքն այս անասունի ու իր անասունուհու պոպուլիզմը փորձում է իր համար օգտագործի որպես պաշտպանական վահան, հա, որպեսի ինչպես որ Կորոնավիրուսի ժամանակ դուք դիմակ չեք հակնում, դուք եք մեղավոր, որ հիվանդանում եք, դուք եք որ չեք հասկանում, որ պետքա նախկիները չգիտեմ ինչ են դրա համար դուք որպես երկիր տնտեսապես սնանկանում եք, հիմա էլ դուք եք մեղավոր, որ Արցախի պետությունը չեն ճանաչում, որովհետև ոչ մի նորմալ ղեկավար երբեք աբիժնիկ հայտարարություն չի անի, ինչպիսին ասա, այդ երկար այդ քո տենց 3-4 պարագրաֆ գրել էր, ախմախի մեկը Ես տենց ուղղակի զարմանում եմ այս քնած ազգի վրա, ես զարմանում եմ ձեր քնած դմդմփու հաշթագներ, նկարներ, Քիմ Քարդաշյանի աննասուն ռոժ, այդ 1 միլիոնը դաշե կես օրվա զենք չի կարողանում cover-անի։ Դուք ինչի եք ամեն հաստավորի ռեկլամանում, ինչ 1 միլիոն արա։ Ինչ կարմիր գույնի սոցիալական ցանցերում այս ինչը դրեք, Սերժ Թանգյանը 2 տարի չի խոսացել Արցախի հանրապետության անկախության ճանաչում։ Ձեր Քիմ Քարդաշյանը չի խոսացել, ու դուք օխլոշ չեք արել մի հատ արթնացեք ստե։ Ուզում եմ բացեմ մի հատ կարդամ, точно նախադասությունը ոնց որ գրել է, որովհետև մենակ իրպես աբիժնիկը, վախեցած աբիժնիկը կարար այտենց բան աներ։
Մեկ վարքյան կներեք։ Մեկ վարքյան հերթով, սաղ կետերով, վրեքներով անցնելու եմ։ Ու Կիրակի օրը, ինչու Կիրակի օրը, Իսրայելում աշխատանքային օրը, արաբական աշխարհում աշխատանքային օրը, Պարսկաստանում աշխատանքային օրը, Հայաստանն էլ է, ինչ որ այդ գրքին պատմենք, Ղուրանի Թալմուդի ժողովուրդ ենք, եկած օրվանից մեր Կիրակին հարամում է, սա եզիթուլ է, հələ այստեղ լսեք, հələ սրա բանը նայեք, էլ հիմա սրա բացատրությունը։ Եթե Արցախի ճանաչումի նկատի ունի, եթե դա չեն անում կառավարություններ եւ խորհրդարաններ, դա կարող են անել ժողովուրդները, անհատները, կազմակերպությունները, որ ես ինչ անեմ, արայ աննասուն։ Սա ցեղասպանության ճանաչման սագա number 2 ես դու մեր ազգի գլխին բերում։ Այսինքն դու 2 տարի ամեն ինչ արել ես, որ Արցախի ճանաչման ուղղությամբ տարվող Սերժ Սարգսյանի կողմից, Ռոբերտ Քոչարյանի կողմից կազմավորված դիվանագիտական լինիայից, վեկտորից երկիրը դուրս գա, մտնի քո անասուն նատոյական ռելսը, որտեվ դու նատոյին ես պարտական, որ եկել ես այդ անասուն հալով եկել ես իշխանության, մեզ ամբողջովին շեղես, 2 տարի շեղես, դու ասես, որ Ղարաբաղի հայ, ինչ էր ասում, Ղարաբաղի հայկական համայնք, Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասկացություններ երբեք չօգտագործես, անկախ Արցախի հանրապետություն հասկացությունը երբեք չօգտագործես ազգերի ինքնորոշման սկզբունքը որպես հայկական բանակցորդային հիմնասյուն, դու բերես մեզ տրապկա սարքես, պարտություն կրած ապրիլյանում, ԵԱԿ համանախագահողների դռների առաջ չոքած անասուն եզի հայվան Ահաբեկի այդ անասունի դրան դեմը, դու Թուրքի հետ գնաս համագործակցես գաղտնի բանակցություններ վարես, Ռուսաստանին դուրս հանես, բանակցային գործընթացից, դու նպաստես նրան, որ Թուրքն ու ադրբեջանցին ամբողջովին միավորվեն, ու դու հիմա շուռ ես գալիս այդ անմեղ ժողովրդին, որ քանի օր տուն չի գնում, ցույցեր անում, ծեծեր ուտում, հայրախ կարճ խելքից, բայց ինքը փորձում է ու դու գիտես, որ չի լինելու ճանաչում։ Սրա նրա դռների դեմ գոռալով ճանաչում չի լինում, ժողովուրդ։ 2 տարվա չարարած գործը 2 շաբաթում չի լինում։ Հերիքա քորի պես ապրեք, զզվացրել եք արդեն։ Հետո նստում եք պատմության դասագրքերում հերթական ողբուլացի, չեք էլ ամաչում։ Հաղթական ազգ, հին պատմություն։ Կիրակի օրով, ամբողջ արսենալով, ինքն ու իր անտեր քորտերը հելել են մեյդան, աննասունություններով են զբաղված։ Դուք կանգնել եք ցույցի ու ոչ ոք ձեզ չի հարգում։ Ու դեռ զոմբիներ կան, որ ասում են սա աննախադեպ չգիտեմ ինչ ճանաչում, չի լինում այդպես ճանաչում։ Ինչ են կանելու ժողովուրդների, անհատների եւ կազմակերպությունների ճանաչմամբ կամ հասարակությունների, անհատների։ Այդ են նույն քֆուրն է, որ Իսրայելը ասում է մեր երկրում մարդ չկա, որը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, բայց մենք կառավարության մակարդակով չեն կարող ճանաչել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մոտ 45 նահանգներ ճանաչում են հայոց ցեղասպանությունը եւ նույնիսկ նահանգներ կան, որոնք ճանաչում են Արցախի հանրապետության անկախությունը։ And Այսինքն դու վերջին վարքյանին քո պոպուլիստական անասունությամբ, երեսպաշտությամբ ես, sorry, մորթապաշտությամբ ինքդ քեզ ուզում ես փրկես այս վիճակից եւ մեղադրանքը դնես մյուս ուժերի վրա։ Այսինքն 2 տարի, որ ես քեզ ասում էի, որ չի կարելի ելույթ ունենալ ԵԽԽՎ-ում մակում եւ չխոսել Արցախի հանրապետության անկախության սկզբունքի, ինքնորոշման, ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքի մասին։ Ու դու հանկարծ հիմա ինձնից ավելի եսիմ ինչ ես դարձել, ես ինչ ստատուս այ աննասուն, այ թղթի շերեփի համահեղինակ։ Ու Արցախի հանրապետությունից պետք է դիմում գնա Հայաստանի հանրապետությանը այդ process-ը սկսելու համար ու ճիշտ գործընթացը նա է, որ դու քո թիվ 1 գործընկերոջ հետ Ռուսաստանի Դաշնության հետ ունենում ես նախապես պայմանավորված դիվանագիտական որոշակի երաշխիք, թեկուզ եւ ջենտլմենի համաձայնություն, որպեսի դու նման համաժամանակյա, միաժամանակյա ճանաչման գործընթաց սկսես, ինչպես որ ԱՄՆ-ը դա արեց Կոսովոյի դեպքում։ Դու չես կարող շրջանցել այդ մեծ պետությանը, վեր կենալ ասել, որ դու միանձնյա կերպով ճանաչեցիր Արցախը, վсё, ու ինքը տենց փրկիչ է, ինքը գրողուսև ցավ է։ Այս մարդիկ չեն հասկանում ոչ դիվանագիտություն, ոչ ռազմաքաղաքականություն, ոչ աշխարհաքաղաքականություն, չեն հասկանում, ոտ խոյցու բեյցյանը չեն հասկանում, ու դրա համար է սրանց բերել։
ամերիկյան բրիտանական ամբողջ հետախուզական հիմնարկը Իսրայելի պասերով մեր երկիրը ներսից, այսինքն մեզ դրած պարակտում քանդում է, մեր լավագույն տղեկը ռազմաճակատում իրանց հաղթանակներն են արձանագրում, ինչ որ խուճուճ աննասուն, խոսքի գնում է Արցախ, խոսքի մտնում է նախագահական Արցախում, վերցնում է գրասենյակ, ոտը ոտին դնում է սեղանին ու սկսում է սյամո խաղացնել։ Գեներալների դեմ ասում է միասնականության կոչ, սաղ ձյաձերը զենք թվանք, թուր թվանք հավաքած հելնում գնում են Արցախ, ու այդ աննասում խուճուճ, քորի ուսանողուի աշակերտուհի, ով որ ոչ մեկ իրավասություն չունի այնտեղ գտնվելու, որևէ իրավասություն չունի իր հայվանուհին ընդ գտնվելու, ու հենց իր այջում դրել է վիդեո, որտեղ ինքը ռազմաքաղաքական խորհրդակցության սենյակից դուրս է գալի 10 պաշկա գեներալիտետի հետ։ Ինչ գործ ունի այս փողոցից գտնված մարդը այս սենյակում։ Ինչու՞ Ժեբրայելի եւ Թալիշի մասին չեք խոսում։ Ինչի է խոսում ՄԻՊ-ը, Արցախի ՄԻՊ-ն է խոսում, ոչ թե Արցրունը, ինչի է որ Արցրունը բերանը բացում, եւ որ ԱԳՆ-ն բերանը բացում, ինչի ենք մենք լսում խուճուճ։ Մենք հպարտ քաղաքացիներ չենք, մենք արժանապատիվ հայեր ենք։ Այս ինչ լևոնական ժամանակաշրջան է, այս ինչ լևոնիզմ է։ Դու ով ես այ փողոցային, այ հիմարի մեկը սենց տղեկ գնացին կրվեցին թաղումից թաղում չենք հասցնում մահաբերական կարգով, ում շունն ես արա դու։ Այս ինչ վիճակ է տիրում, ես չեմ հասկանում, դու քնած եք իսկականից, այս ինչ վիճակ է տիրում։ Ինչի է ինքը այդ սենյակում, ինչի է ինքը այդ սենյակից առհասարակ դուրս գալի, ով է ինքը։ Որ հետո ասի նախկինները տվեցին այդ շրջանները, այն շրջանները, որ ինքն ու իր ամուսինը խաղաղասիրություն քարոզելով, սպիտակ շորեր հագնելով, զարդերից փամփուշտներ կապելով, խաղաղասիրության կոչեր անելով, հռչակագիր գրելով, Մեհրիբաններին, Էմինեին նամակներ գրելով, գաղտնի բանակցություններ տանելով թուրքերի հետ, Ժնևում գերգաղտնի բանակցություններ փաստաթղթի շուրջ վարելով, հենց դուք եք խոստացել այդ բառանին, դուք եք դա խոստացել։ Դրա համար հիմա վհուկավորս եք սկսել ու մարդկանց, որ ամբողջ կյանքը Արցախին են նվիրել, դավաճան եք հանում։ Թիվ 1 ստախոսներ։ Ու մարդիկ են զոհվում այսօր։ Ու դուք հրահրում եք, իմանալով, որ վաղը պետք է բանակցեք, դուք հրահրում եք, որ շարը գցեք ուրիշի վրա, որ ճար չունեիք, թե բա հայրենական պատերազմ։ Արայք Հարությունյան, երբ որ խոսում եք Արցախի Հանրապետության նախագահ որպես Ինչ եք օգտագործում այդ հայվանի հայտարարությունները եւ իր հայվանուհու հայտարարությունները։ Երիցս ամոթ ձեզ։ Հայը որոնը մոռացավ ճշմարտությունը կորցնում է հայրենիքը։ Ու ես տեսել եմ լևոնիզմը ինչ արել Արցախում։ Ոնց է կերել Բեկորի գլուխ, ոնց է կերել Մոնթեի գլուխ։ Ես դրտիրում մերը մի հատ գեներալի մազի բան կապնի, ես քո խոճիշ տիրոջ մերը եմ բանից անելու ազգը։ Ոտի տակ չընկնես դու արա։ Մի ճիշտ բանի հետ երկու հատ սխալ բան է կատարվում։ Նատոյական ինտրիժկեք է սարքել այս կիսագրագետ դեղին մամլո անասունուհին։ Ու երկիրը խառնել է իրար, հասարակությունը խառնել է իրար։ Պարակտել է, մենք պատերազմ ենք մտել սառը քաղաքացիական պատերազմի պարակտողած ճանականության, որը դու ես արել, որտեղ ուզում էր գեներալներ արդեն իսկ չլինեն, որ զուլումը սկսի։ Սաղ պրծածլն են։ Մարդուց խոստացածը ժողովրդին այսպես բան գցելով, որ յանում դու ես մեղավոր, դիմակ չհակար հիվանդացար։ Չգնացիր հայրենական պատերազմ, չեկար կրվեցիր, անունը դրել ես հայրենական պատերազմ, որ ես խոսացել եմ Հրայր Մարուխյանին եմ ցիտել ու ասել եմ Արցախը մեր Ստալինգրադն է, դու այդ վերցրել ես ու շուր ես տվել ու դու սարքել ես քո համար PR-ի տակ մնաս իսկականից, ամենասատանայական բանն է որ կա, քո սատանի ծնունդի մեկը, որ ժողովուրդը չգնաց կրվեց, դրա համար ենք մենք պարտվել, ոչ թե քո աննամուս այդ քո պլասկաստոպ աննասու ես հայվանը, հանուն իշխանության որ քո նման չլուտը գա իշխանության, այս հին այս սուրբ հողում, մարդկանց բերաները փակես, ոչ մեկ չխոսա Հայաստանում, ոչ մեկ չխոսա Արցախում, մենակ քո աննասուն բերանը խոսա, մեկը մեկից ընտիր տղայք, ընտիր տղամարդիկ, 30 տարի
այս հողը պահել են։ Հայվանի գլուխ, հլը սրան նայ։ Մաքսիմում ֆեյքի օֆիսը տենց քշես դու, սաղ կյանք ֆեյք ես եղել։ Չեն ամաչում, արա այս ինչ էր կատարվում, այսօր կարդում եմ այս հայտարարությունը, նախ Արայիկ Հարությունյանի ասուլիսը, քծնանքը, թարգի արա, պատերազմը, ինչ քծնանք։ Դու ես նախագահը, գենշտաբը դուք եք, ամեն բպրեջ, ամեն հաննասուն, հանը գլար է կտուծարա։ Չի գալու նատոն Արցախ օգնի, հասկանում ես, քեզ բացատրեմ։ Այդ վարձկաններին, որ խփում եք, նատոն է ստեղծել։ Կարող է մի քիչ պուզատի դառնաք, մեջներդ մի 2-3 հոգի ալիգարխ դառնաք, այն տունը, որ Մարլեն անասունը, որ սկսել է տունը վերանորոգել, կարող է վերանորոգի պրծնի։ Արա քո մի տան համար իմ սաղ հայոց ոստանը նվիրեմ ում, արա, թուրք շան անասուններին։ Այդ շրջանները, եթե հիմա գնան, իրանք մտնում են Ղարաբաղ։ Ինտերնետից ինչքան կպնես խոսալու եմ, եթե բան կպավ նորից եմ լայվ մտնելու, նորից միացեք, խնդրում եմ։ Ազգն է խոսում, դեմոսն է խոսում, ուրեմն սա ողլոսը կվերանգնի տեղը։ Հերիք եղավ, բոլ եղավ։ Հայրենական պատերազմ չի, սա պատերազմը, որը պետք է լոկալիզացվի, քեզ պետք չի, որ ալամ աշխարը գա թափվի ըտե, որ դու կրուտի տլնես, չգիտեմ սկսես նատոյի ֆորմաներ հակնել, ինչ-որ անասունություններով զբաղվել, չի ելնելու, անգլիացու, ամերիկացու գրողուսև ցավցու ոտը կպավ Արցախին, հաջորդ օրը դառնում եք Իսրայելի պլացդարմ ընդեմ ում, Իրանի, Իսրայելը միտեղ ցույց տվեք ինձ մերձավոր արևելքում, որ քրիստոնյա է փրկել ջարդից։ Այդքան շիիտ ու սուննիտ չի սպան է Իսրայելում, ինչքան քրիստոնյա է անասուն երկիր, արա հասկացեք։ Իմ էջը հասանելի է, ես բլոկ եմ գցում պաչկեքով մարդկանց, որովհետև չեմ վստահում։ Լսեք իրանց փոխանցեք խոսքերը, ես չեմ անում թիվ հավաքեմ, ես չեմ անում ես իմիջ դառնամ։ Ես անում եմ, որ դուք արթնանաք, հասկանաք ինչ է կատարվում։ Հերիքա ցենզուրայի տակ մտնեք, ամեն անգամ մի հատ ավարեր, մի հատ սարդարապատ, հետո էլ ասեք սա բարոյական հաղթանակ էր։ Իսկական հաղթանակը նշանակում է Թուրքիի ամբողջական վերջնական կապիտուլյացիա։ Դա նշանակում է աներկբա համագործակցություն քո աներկբա դաշնակիցների հետ, որոնք են այս պահի դրությամբ Ռուսաստանի Դաշնությունը եւ Իրանը։ Չի գալու նատոն, չի կրվելու ոչ մի գյորմապշտիկ տեղ, մաքսիմում խոճուճի ու իրա հայվանների համար, ինչ-որ յուտա նահանգում, ինչ-որ մի հատ անասուն վիլա կամ կանադայում, վերընգնի ընդես սաղկյանքը ապրի, նոբելյանը կախի պեջի վերևը, իրան զգա մարդ։ Այսինքն անասուն, հայվան։ Մի հատ հլո յաղաց է կտը եկա ձյաձեր, հիմարեք դու կարա, ժուրնալիստը հարց է տալիս, ասում է, դիրքերի կարգավիճակը ինչպիսին է, ասում են չեք ինձ տենց հարց տալի, բա ինչ հարց պտի տարա։ Են աննասուն բարան Ալիևը հելնում ընդերից մի եկյա ճար, մի հատ հոխորտացող ուղված միջազգային հանրությանը, իրա սաղ ճարը ամբողջ աշխարհին է ուղված, ձեր աննասուն լակոտը գնում այդտեն Արբեկայում, տալիս է ինտերվյու, հային է վախացնում, հային է ուղում, խեսիմ հետ խոսում աննասուն, դու դուրսը մարդկանց ասա, որ ուզում ես, որ ճանաչվի հանրապետությունը Արցախի, ոչ թե մեր կողմից, իրանց կողմից, ու որ սխալ ես արել 2 տարի, են բանից ես կերել։ Ինչ է նշանակում կնիկը տեկավ սաղ գեներալիտետի դեմը քեզ անպատվեց, յանım դու ով ես Ռուսաստանից աջակցություն ես վերցնում, ու հանցագործ Ահաբեկիչին բերեմ մցրել է Արցախ, դրանով է պաշտպանվում, մարդկաց դրանով է վախացնում, թե մենք այս շենք չենք հասկանում, կամ Լևոնի թիվ չենք տեսել, կամ որ դու կնիկդ Լևոնի թվին ոչ մի բան չեք արել, Լևոնի չասեմ ինչի տակ եք նստեմ, ինչև այտենց ինքը ձեր թխսկան հավն է, ձեր ճարելներ ինքը անձամբ կգար իշխանության, սաղ կհանձներ։ Բայց դուք իրա են բանն եք, որ սենց օգտագործելու է շպրտի օվկիանոսից այն կողմ, արա դուք զուլուպ չեք արա հրաժարականդ գրի ռադդ քաշի գնակ ու տիրում մայրիկը։ Գենշտաբը օրենքով պտի մտնի հավաքի դրանց, ինչ գործ ունի այդ կնիկը ընդե, կարեք բացատրեք, ոչ մեկը չի կարա բացատրի, անպատվություն է։ Բնը խոսնակները խոսում են խուճուճի բարերով, հո դուք աննասուն չեք արա, մենք եզդ չենք հասկանում, մեզ դրել եք անհասկացողի տեղ արա։ Այդ երբը հայը ստախոսության պատերազմ հաղթել, այս ինչ մի թուրքական կայֆեր է։ Հետո հելնում եք
ասում եք, заявление Национального собрания Республики Арцах. Как известно, власти Баку по явному указу Турции 27 сентября ИСКОМ возобновив активные военные действия, в ходе которых при содействии Турции в регион проникли международные террористы и представители различных экстремистских группировок из Сирии, Ирака, Ливии и других регионов. Этот уже широко известный факт подтверждают не только авторитетные международные организации и СМИ, но и различные официальные лица ряда государств, в том числе России, Франции, Ирана, Сирии. Очевидно, что международный терроризм, пользуясь недальновидной и краткосрочной политикой бакинских властей после крупного поражения в Сирии, посредством властей Турции пытается утвердиться в этом регионе и превратить его в новый террористический центр, что является прямой угрозой безопасности территориальной целостности не только Арцаха, но и непосредственно прилегающих государств Армении, России и Ирана, создавая новые зоны нестабильности в регионе. Власти Турции и Баку, увлеченные одержимостью уничтожить Арцах любой ценой, не осознают, что если привлечение террористов в этот регион, покровительство, содействие созданию с их стороны соответствующих опорных пунктов, создание соответствующих условий для развертывания деятельности в краткосрочной перспективе угрожают Арцаху, то в долгосрочной перспективе это глобальная угроза и региональным государствам и международной безопасности и самому мирному населению Азербайджана. Национальное собрание Республики Арцах, подчеркивая важность регионального мира, безопасности, выгодного сотрудничества и борьбы между государствами и регионами с международным терроризмом, призывает власти Армении, России и Ирана. Первый пункт – осудить использование Азербайджаном международных террористических группировок, их представителей в военной агрессии против Арцаха. 2. Создать совместный антитеррористический координационный центр для выявления и разработки совместных планов по нейтрализации проникших в этот регион международных террористов, пунктов их размещения и соответствующих военных баз. В-третьем, создать совместную антитеррористическую коалицию для оперативной и эффективной физической нейтрализации проникших в этот регион террористов и их группировок. Այսինքն սա ճիշտ քայլ է, չէ՞։ Այսինքն շատ ճիշտ հայտարարություն է, չէ՞։ Այսով է ջղայնիկ դնում։ Համաձայն չեք, որ պետք է հակահաբեկչական կոալիցիա ստեղծվի Ռուսաստանի Իրանի հետ, որ մի զոմբի խուճուճի աննասունն է ստեյկել։ Զիբիլի վեդրոյի բնակիչներ, խնդացեք, այսենց խնդում է ձեր զոմբին, այսենց նայեք, տեսեք ինչի վրա են խմնում, որ իմանաք այդ hashtag դնող էջերը, այս սախ ֆեյքերի էջերը հիմա բացեք էջումը սմայլիկ ջղայնիկ դնողների, կտենաք խուճուճի պլակատները, խուճուճի hashtag-ները, կտենաք fake անուններ, fake պրոֆիլներ։ Ու դուք գնում եք սրանց հետևից։ Դուք գնում եք fake կեղծ օրակարգի հետևից, երբ որ այդ կարմիր անասունությունները share եք անում։ Հիմա ուշադիր լսեք, երբ որ մենք ասում ենք հակահաբեկչական կոալիցիա, դա նշանակում է, որ մենք մեր աներկբա համագործակցությունն ենք հայտնում այդ երկու պետություններին։ Հիմա ինչի կարիք կա Արայք Հարությունյանի կողմից հայտարարի, որ Իսրայելը նա շարունակում է ցեղասպանությունը։ Այս ով է այս տերմինաբանության հեղինակը կոնկրետ իր ճառի մեջ, այդ հատվածը, ես ուզում եմ հասկանամ, ով է բերել դրել իր ճառի մեջ։ Որովհետև դու կարաս առանց դա ասելու, պրոստը տուպը զնայ, որ դու վաղը մյուս օրը ռուսի հետ նստելու ես, ինչ-որ բան համաձայնվես, ԵՀԿ համանախագահողների հետ, դու չես ուզում հրահրես, որևէ այլ երկիր, որի ղեկավարը նախ գտնվում է շատ մեծ պրեսինգի տակ, Բենյամին Նետանյահուն հուշկու ցույցեր են այնտեղ կատարվում իր դեմ, հուշկու ցույցեր, կարանտինա դրել, ինչ ասես չի դրել, հսկայական ցույցեր, բայց նա այս շաբաթ Պուտինին իր դժգոհությունն է հայտնել, որ հոկտեմբերի 18-ին, երբ որ ՄԱԿ-ի կողմից Իրանի վրա դրված զենքերի գնման էմբարգոն բարձրացվելու է, Ռուսաստանի Դաշնությունը կարողանալու է իրեն վաճառել ինչ։ Հիմա այս պահին ինձ մեսիջ գրողներդ ինչ եք ուզում, ես ձեր մասին ինչ մտածեմ, բլոկ չգցեմ ձեզ։ This is so interesting, իմ մտքիդ էլը երբեք չի կտրվում, ինձ կարեք ասեք ինչի եք հիմա ինձ սենց բաներ գրում։ Հեսա բացեմ տենամ ով է ուղարկել մեսիջ։ Այս 400-ները չի ուզում Իսրայելը, որ վաճառի Ռուսաստանի Դաշնությունը Իրանին։ Բայց դա լինելու է այն երաշխավորը, այդ համակարգը, ըստ որի մեզ ոչ ոք չի կարողանալու որևէ ձևով վնաս հասցնել։ Да, интересно.
հիմա եթե դու այդ background-ը գիտես ու դու պետք է իմանաս եթե դու տենց բանում ես դիրքում ես գտնվում դու չես ուզում չէ այդ կատաղած զվերին որը Ռուսաստանի վրա ատամասրում դու չես ուզում չէ ոչ մի բան հրահրես ինչ ես դու ճարիդ մեջ ասում որ դուք այս զենքերը մեր դեմ օգտագործելով շարունակում եք ցեղասպանությունը իրանք դա չգիտեին երբ որ զենքերը վաճառում էին դուք պարոն Արայք Հարությունյան երբ որ նախընտրական արշավում Արցախի նախագահական Երբ որ բոլոր թավշյա ինտրիգների հետ սկսեցիք պահկվոցի խաղալ, նախկինների հների միջև սկսեցիք պարաշուտիզմով զբաղվել, դուք տեղյակ չեք, որ այդ 2 տարվա ընթացքում էլ Իսրայելը շարունակում էր առաքել այդ դրոնները, ուր էր շարունակում առաքել Ադրբեջան։ Ձեր խոսնակը ձեր իշխանության գալուց հետո որպեսի Նիկոլի մոտ աչոք հավաքի, հելավ ասած Ստեփանակերտի օդը, երկինքը 2016-ի ապրիլյանի ժամանակ պաշտպանված չէ, Փառք Աստծո եկավ պլասկաստոպ ծուրատամնաշար անասուն հայվանը ու ձեր մոտ օդը պաշտպանված է։ Պարոն Հարությունյան, պաշտպանված է քո օդը։ Քո օդը դաժե խուճուճի, չասեմ ինչ հոտից պաշտպանված չի։ Ինչի մասին ես խոսում։ Դու այդ հալին ես, որ այսօր հելնում ասում ես Իսրայելից ցեղասպանություն է անում, կամ իզնից ավելի շատ ես այդ ասել, կամ երբ որ ես 2 տարի ասում եի ու քո դալբայով ֆեյքերը գալիս են իմեջ ինձ սպառնում են, կամ ինչ-որ ինտրիժկեք են անում, զանգում հետս խոսում են, չգիտեմ, Մոսկվաներից գրողուսև ջանդամներից, հա, ինչ մորուքավոր կերպարներ։ Ես չգիտեմ, որ գրողուսև ջանդամից եք դուք, արա։ Դուք հասկանում եք, որ ձեր արածը գավառական ինտրիգա, միջազգային աշխարհաքաղաքական գեղեցիկ պավարոտների հետ, մանևրերի, կուլիսների հետ, զակուլիսիայի հետ, աբսոլյուտ աղերս չունեք։ Ես այդ զակուլիսիան լավ գիտեմ։ Ես ընդ գիտեմ ոնց խոսալ ինչ անել, այդ դուք չգիտեք, դրա համար ես երբ որ այդ կարգավիճակից ձեզ նայում եմ ձեր ասածները, ձեր վարքագիծը, թափանցիկ ձևով իմ համար պարզ է։ Դու պետք է 100%-ով սաղից հետ միասին մենք պետք է տեր կանգնենք մեր բանակի հաղթանակներին։ Մենք չպետք է թույլ տանք լևոնական զամաշկեք, որտեղ այս պատերազմը ուրիշ որակի պատերազմ է։ Դու երբ որ ասում ես մի կողմից Իրանին, Ռուսաստանին կանչում ես կոալիցիայի, մյուս կողմից այտենց բան ես ասում Իսրայելին, մեկ էլ հոպ, լապշինը ինչա, ինչ որ ստատուս է գրում, որտեղ ինքը շուռա տալիս, ասում է, այդ ձեր պատճառով է, որ մենք դրոն ենք ծախում Թուրքին, այդ ձեր պատճառով է, որ մենք չենք ճանաչում ձեր ցեղասպանությունը, դուք եք, որ դեսպանատուն չեք բացել Իսրայելում, իսկ այ ադրբեջանցիները մեր հետ կապերի մեջ են եղել, ոչ ջանիկս, այդ Ադրբեջանն է, որ քո հետ դեսպանատուն չի բացել, ու այդ դուք եք, որ դուք դրոն ծախում եք իրանց, որպեսի լիքը էժան գնով իրանք ձեզ նավթ տան, որովհետև եթե դու առնես ձեր այդ նույն Էմիրատներից, ինքը քո համար թանկ է նստելու, բայց քանի որ քծի փշուն սատկում ես ու դու դաժե տեն ստատուսներ ես գրում, որ ես իշտեղ գնալը թանկ է քո համար, սաղ օրնգած 50 եվրանոց տոմսեր ես ման գալիս, այս ով որ իր հայ ընկերներն են, միած սենց հավաքեք ձեզ, էլի։ Եկեք մի անգամ սաղս Հայաստանի համար մի բան անենք, սաղ ես ոնց ասեմ, այս սաղ սահմանները ամրագրենք, դնենք, կրկրենք, այս հաղթանակը, այս ամեն ինչ արձանագրենք, հետո գնացեք ով ուզում է Թուրքի հետ մտնի անկողին, ով ուզում է Եվրեի հետ մտնի, գնացեք մտեք երեխեք, երբ որ կռիվը, մի այտենց օտարասեր ու օտարամոլ եղեք, մի զարմացեք, որ գալիս են մեր երկրով զարմանում են, պետք է անեն, ասեք, այտենցը պետք է լինի։ Հիմա ինքը տենց ստատուս է գրում, դրանից հետո ուրիշ բաներ է գալիս, դրանից հետո սկսվում է այս զամաշկեքը։ Հեսա բացեմ ես ձեզ ու ես կարդամ այսինքն մի հատ հետաքրքիր ստատուս։ Где-то 1.5 ժամ առաջ է եղել։ Председатель израильской партии «Еврейское сердце» господин... Окей. Сердце господина Гануменко Эли Йозеф сегодня подал иск в Верховный суд о немедленном прекращении продажи Израилем оружия Азербайджану, исходя из гуманитарных пробуждений, а также закона государства Израиль о предотвращении актов геноцида. Հիսունթվից սենց օրենք ունեն, իրանք այդ օրենքը չեն հիշել, որ օգտագործեն, երբ որ ի սկզբանե սկսել են Ադրբեջանին զենք ծախել, Թուրքիայի հետ ամբողջական համագործակցության գնալ իմенно մեր դեմ։ Իրանք մեզ տեսնում են բարիեր իրանց կողմից Իրանին այդ Նետանյահուի տշած ուղիղով խփելու համար։ Այդ ճամփին մենք իրանց համար բան ենք, խոչընդոտ ենք։ Ու вообще իրանց պետք չենք։ Ուրեմն, судебный иск подан против министра безопасности государства Израиля генерала Бени Ганца։ Հա, հետո Այսինքն Նետանյահուն Գանցի դեմ ինչ որ այտենց անասունություն է անում, ինքը համընդ է աչոք հավաքելու, համը շարունակելու է զենք ծախել, շարը գցում է դրա վրա, то есть Նետանյահուն չէր ուզում, Գանցը տենց ինքն իրան գնաց ծախեց։ Հա դուք հայվը չեք արա։ Դուք այսօր
որ Իրանին ասում է կարի հետս համագործակցի, Իրան, որը Անցած շաբաթ հայտարարել է, որ գեներալ Սուլեյմանի իսպանությունը որակում է որպես միջազգային ահաբեկչական արարք եւ նախանշել է այն քրեական անձանց, դրանք կարող են լինել պետություններ եւ անհատներ, որոնք իրագործել են այդ ահաբեկչական արարքը։ Եվ եթե Իսրայելի պետությունը որևէ կերպ փորձի Իրանի շահերին որևէ տեղ հարված հասցնել, Իրանը այդ պատասխանը կտա։ Եվ երեք, եթե չէիք նկատել, Բեյրութում եղել է պայթյուն, պայթյունին հետևել է թուրքական զորանոցի պայթյունը, Լիբանանի, Սիրիայի սահմանակից հատվածում գտնվող թուրքական զորանոցի պայթյուն, եղել են հրդեհներ, շատ հետաքրքիր սմուտնի իրավիճակ այնտեղ։ Հետն էլ մենք ունենք ամերիկյան բոլոր նախանշանները, որ իրենք ցանկանում են Պարսից ծոցում սկսել մեծ մասշտաբային պատերազմ ընդդեմ Իրանի, եւ իրենք ցանկանում են հիմնավորել այս բոլոր իրադարձությունները որպես Իրանի կողմից կատարված այնպիսի քայլեր, որոնք այլևս որևէ այլ հնարավորություն չթողեցին ԱՄՆ-ի, Իսրայելի, ՆԱՏՕ այլ երկրների համար, դե ՆԱՏՕ-ին են մնացածի ոչ մեկ չի հարցնում ինենի քեզ, բացի գան եւ հարձակվեն պատերազմով Իրանի վրա։ Եվ մենք որպես այդպիսին իրենց համար բարիեր ենք, որովհետև Անդրկովկասում Վրաստանը գտնվում է թուրքա-իսրայելյան նատոյական ամբողջական ազդեցության ներքո, Ադրբեջանը եւս նույնը, ամբողջովին սերտաճած է Թուրքիայի հետ, միայն մենք ենք, որ Անսասան կերպով Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ պահել ենք այն միջանցքը, որը նաեւ մեր կյանքի միակ երաշխիք միջանցքն է։ Մենք ուրիշ կյանքի ճանապարհ չենք ունեցել երբևէ պատմության մեջ չենք ունեցել, չունենք հիմա եւ չենք ունենա, եթե ունենանք վեկտորի փոփոխություն։ Դրա հետ միասին այդ լապշինի գրելուց հետո, այս հայտարարությունը Իսրայելից կատարելուց հետո, ով ա գրում, out of all the people on this earth, ով ա գրում, որ լավ լինի, գրում ա ԼՏՊ-ն, ինչ ա գրում էր ԼՏՊ-ն։ Գրում ա գովեստի խոսք իսրայելյան մտավորականներին, ովքեր խնդիր են բարձրացրել այս ամեն ինչ կատարվածի մասին, ու որ ինչու իրենք չեն կարողանալու որևէ կերպ այնպիսի իրավիճակում հայտնվել, որ Հայաստանի եւ Իսրայելի միջև հարաբերությունները հանկարծ վատ լինեն, հանկարծ չգիտեմ ինչ լինեն, Կիրակի օրով ինչ որ այսայն զամաշկեք ա գնում։ Կիրակի օրով ինչ-որ զամաշկեք ա գնում խոճուճի պատճառով։ Հայաստանի առաջին նախագահ ԼՏՊ-ն հրապարակած գրառմամբ անդրադարձել է Իսրայելի կողմից Ադրբեջանին ցուցաբերվող աջակցությանը։ Հա, ես սիրում եմ, երբ որ ինքը տենց ապշում է, հենց հետաքրքիր է։ Ապշելու բան էր, թե ինչպես կարող է ահա որ ցեղասպանության զոհ դարձած միազգի կառավարություն, զուտ մերկանտիլ շահերից դրդված ակտիվորեն սատարել մի այլ ազգի նկատմամբ կիրառվող բացահայտ ցեղասպանությանը։ Իսրայելցի 15 մտավորականների հայտարարությունը հույս է ներշնչում, որ այդ երկրի հասարակությունը ոտքի կանգնելով վերջապես կստիպի սեփական կառավարությանը ներողություն խնդրել հայ ժողովրդից եւ հրաժարվել իր որդեգրած ամոթաբեր եւ անմարդկային դիրքորոշումից։ Գոհացած եմ հիշատակված հայտարարության ստորագրյալների շարքում տեսնելու իմ մտերիմ բարեկամ բլա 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 համալսարանի հայագետ։ Այս ռասկրուտկեն, այս հայագետները ամեն ապրիլի 24-ի գալիս են հայկական համայնք, կանգնում են Խաչքարի կողքը կամ ինչ որ տենց սեմինար կամ բան ալնում, կանգնում ասում են ինչ վատ բան է, որ դեր դեմ ցեղասպանություն ա եղել։ Հարգելի Լևոն Տեր-Պետրոսյան, խոսքի է սա 20 տարին, որ Իսրայելը տենց ծախում էր զենքը Ադրբեջանին, ու դու գիտեր, որ դա կատարվում է։ Ու որ դա է պատճառը, որ մենք իրանց հետ դիվանագիտական հարաբերություններ չենք զարգացնում։ Ինչի դուք որևէ անգամ չեք ասել Իսրայելին, որ չի կարելի տենց բաներ անել։ Խոսքի ձեր կոնտակտները, ձեր հրաշալի բարեկամ ընկեր մտավորականներին, ինչի չեք օգտագործել հորդորել, որ այն ժամանակ գնան ու այդ 50 թվականից ընդունված օրենքի հիման վրա ոչ միայն կանխարգելեն զենքի վաճառքը, այլ շուտափույթ տեմպերով ճանաչեն ցեղասպանությունը, այն դատապարտեն, հրաժարվեն որևէ հետախուզական տվյալների փոխանակման տիրույթից Թուրքիայի հետ, որը ուղղված է բնականաբար ընդդեմ Հայաստանի, ու հանկարծ այսօր հիշեցիք, out of all the days and all the years of all these past 20 years, it had to be today. Խի ախպեր, հմի դու խոսքի չասեմ ինչ ես, քեզ թվում է մենք էլ ենք, այդ չասեմ ինչից, Հունարեն չգիտես լիքը հին հունարեն բառեր, կակրը զառիթա, վերենգի սենց անասունություններ գրել փոխարեն հին հունարեն ուսումնասիրի։ Ազգ ջան, ձեզ Կիրակի օրով ծախում են։ Հիմա ես ուզում եմ
Իրանի եւ Ռուսաստանի հետ ահաբեկիչներ սպանեմ, թե ես ուզում եմ հրահրել համաշխարհային պատերազմ Հայաստան երկիր դրախտավայրի հողում։ Ու հիմա, երբ որ արդեն այսքան օր է անցել, սեպտեմբերի 27-ից մինչև հիմա, այսքան մարդ արդեն սպանել է Իսրայելը եւ մենք ունենք հաստատած ապացույց, որ մինչև հիմա այդ թռիչքները շարունակվում է, միևնույն է այդ առաքումը կատարվում է։ Ռուսին ասում է դու S400 համակարգ ես Իրանին վաճառելու, ես շարունակում եմ առաքումը։ Ինքը հայ խփելու միջոցով Իրանին ինչ որ բան է ապացուցում։ Իրանք ու Ճապոնիան, իրանք հոդվածներ են գրում։ Ասում են the images of swarm drone attacks in Artsakh are very impressive. Impressive of what? Ay անասուններ։ Հիմի ինքը էսաղ, որ մի հատ դիմում է գրվել, կամ ինչ-որ 15 մտավորական, ինչ-որ անասունություն են գրել, որ ամեն տարի ապրիլի 24-ին, այդպես պաշկեկով հանեմ, Ֆրանսիայում էլ կա, Բելգիայում էլ կա տենց մտավորականներ, կամ այդ երկու սենատորը Ամերիկայում, որ հանկարծ պրոհայկական սաղ հայազգը սկսում է դրանց ռեկլամով զբաղվել։ Բերեմ հանեմ դավթարներ, այսպես դրեք, այնքան նամակներ են գրել, ինչի են այսօր գրում, ինձ այսօրվա գրած նամակը ինչ է ասում։ Ինչ չի ասում, Իրանին է ասում, Իրանը ասում է սրանք դեբիլ են, էսի ասում արի հետս աշխատի, ինքը Իսրայելի հետ էս կայֆերի մեջ է անգած, հիմա այդ էլ հելավ ասեց, տիպը վսյո, 2 օրով էլ դրոն չեմ ծախում, վսյո Հայաստանը դուս է գալիս այդ հակահաբեկչական կոալիցիայից, հիմա սենց երկված սցենար տամ, եթե Հայաստանը գտնվում է Արցախի հետ միասին հակահաբեկչական կոալիցիա, նշանակում է, որ ամբողջ լոգիստիկան ռուսական եւ պարսկական կողմի հակահաբեկչական բոլոր գործունեություններում գալու է Հայաստանի տարածքից թիրախավորված ձևով, բայց հայի ձեռքով, հա, այսինքն մենք հետախուզական տվյալներ պետք է ստանանք, մենք դանիներ պետք է ստանանք եւ այլն, որը օգտագործվում է ահաբեկիչներին ամբողջովին ոչնչացնելու վրա, չէ՞։ Այսինքն դա լոկալիզացվում է, չէ՞, այսինքն գնում ես, խփում ես, սիրուն պրծնում ես, փագում ես այդ հարցը, վсё, դուս ես գալիս, չէ՞։ Մյուս կողմից էլ զինադադարի համաձայնագիր ես կնքում, եթե բախտավոր ես 94 թվի ֆորմատով ու այդ անվտանգության չեզոքության գոտին պահպանելով ոչ թե Ադրբեջանի ինչ որը տենց հատվածներ ու չգիտեմ ինչեր, չէ՞։ 1 վայրկյան։ Ուրեմն այդ դեպքում Ռուսաստանը եւ Իրանը այն գործողությունները, որ պետք է անեն թե Հայաստանում, թե Արցախում, իրենք կասկած չպետք է ունենան ռազմական, դիվանագիտական, քաղաքական վերնախավում երկու երկրներում են, որևէ անհատի, որևէ խմբի վրա, որ դրանք 100%-ով իրենց դաշնակիցներն են, որովհետև դա այդ լոգիստիկան, որը իրանք ֆիզիկապես իրականացնելու են մեր տարածքներում, դա պետքա լինի գաղտնի, այսինքն դա պետքա պաշտպանված լինի սորոսականներից, ամերիկյան, բրիտանական ագենտուրայից, իսրայելյան ագենտուրայից, իրանք չեն կարող գան այդ աջակցությունը մեզ ցուցաբերեն, եթե մենք իրենց չենք ապահովում իրենց գործողությունների ամբողջ դատայի գաղտնիության երաշխիքով, մենք պետք է այդ գաղտնիությունը պահպանենք, դա է նշանակում դաշնակից պետություն։ Դու չես կարող ունենաս պրո-արևմտյան ԱԱՑ, դու չես կարող քո գենշտաբում, քո ՊՆ-ում ունենաս Իսրայելի հետ ինֆորմացիա տանող բերող պաշտպանության նախարարությունից, երբ որ սորոսականներից մեկը ամբողջ ինֆորմացիա է տրամադրել ամերիկացիներին, հիմա թռած Ամերիկայում վերանգած, իրանք դրա համար են, թե Պարսկաստանը, թե Ռուսաստանը պարտադրում են կոկոլին ու իրակնգան, որ հելներ ռադները քաշեն, որովհետև մի ամբողջ ցանց է նստած, որը ուզում է Հայաստանը քաշի ՆԱՏՕ։ Այդ բանով սրանք հիմա ինչ են ցույց տալիս, մի կողմից դու ասում ես Իրան, Ռուսաստան, արի ինձ օգնի, ես խփում եմ, բայց մյուս կողմից դու իրանց թիվ 1 թշնամիներին, ԱՄՆ-ին ու Իսրայելին միևնույն ժամանակ թույլ ես տալիս, ինքը քո երկրում ունենա ներկայություն, ինքը քո երկրում ունենա այդ երկրների շահերը ներկայացնող խմբավորումներ, որոնք ունեն հասանելիություն քո քաղաքական, ռազմական, դիվանագիտական վերնախավում։ Ինքը ոնց քեզնից ինչ դաշնակից, հա կոկոլ,
Ինքը քեզ ոնց վստահի, եթե դու քո կնգա վրա չես կարում, արա։ Ու ինչի է քո կնիկը այտենց ընդարձակված վաբշե, ինքը ով է։ Ռազմական գիտությունների դոկտոր պրոֆեսորա, դիվանագետա, ինչ գրող Ուսեֆ Ջանդամա, ԱՄՆ-ի դեսպանի հետ կապ ունեցող հայվանուհի է, կյանքի խոսք աղանդի հետ կապ ունեցող հայվանուհի է, հա, կյանքի խոսք, ինչ չգրեք, դուք հայ եկեղեցու տեսանկյունից աղանդավորական եք ու դուք ուղղորդված եք Իսրայելից ձեր փողերով ամեն ինչով, դուրս եկեք այդտեղից, եթե դուք հայ եք, երբ որ հայը քրիստոնյա էր, հասկացաք, այդ ձեր կյանքի խոսքը, հələ դաժե չգիտեմ ինչ էր, Ցերուի պատվալներում չեր ստեղծվել, ոչ մեկը ինձ բան չգրի է տեղանքի, ձեր դավաճան աննասուն շներ, հելակ փողոց փագեցիք 2 տարի առաջ, ու այդ դրոնները մեր տղեկին են հիմա մորթում, դուրս եկեք այդ աննասունությունից, հերիքա եկեղեցու դեմ, հերիքա պետության դեմ, հերիքա բանակի դեմ, չեն կարա Իրանը և Ռուսաստանը իրագործել այդ ամեն ինչը, եթե դուք մի կողմից այդ մյուս դուռը իրանց դուշմանի համար բացում եք, դա է задержкան, ու դրա համար Ռուսաստանը մաքսիմումը պետք է քաշի այս անասունից, որտեվ չի վստահում, ինչքան քիչ ես վստահում, այնքան շատ ես վերցնում, որ բռիդ մեջ պահես, ու դու մի մտածի, որ դու Ռուսաստանի բռից կարող է դուրս գաս, որտեվ Իսրայելի բռում դու հաստատ survive չես ըլրելու, ընդ համ քծիբեն, համ խապեբային 10 շերտանի, համ քծող են, ամեն ինչ կա այնտեղ, ու չես կարա դու քո ֆինտ ու ֆլուշկեքով, ինչ որ կասկածելի օրենքներով գնաս մարդկանց տուն, ինչ որ չգիտեմ ինչ անես, գնաս խուզարկես, երեխեք ձերից հեռախոս վերցնես, ընդդիմախոսներից զանգեն ինչ որ բաներ սպառնան, դրանից ինչ է փոխվում, այ հայվան, մեր խնդրեմը ո՞րն է, տերորիստները ռադները քաշեն, չէ, քո աննասունության պատճառով, քո դիվանագիտության, կարճամտության, вообще զրո դիվանագիտությունդ, քո զրո ռազմագիտությանդ հետևանքով, մենք 100%-անոց եկտարանոց են բանի մեջ են գնգել, քո 0%-անոց գիտելիքների պատճառով, հասկանում ես, հիմի մեր վեժները չի դում շունն ես, ուզում ենք երկիրը կոնկրետ փրկենք, ուզում ենք փրպրծնի ես բանը, Որտեւ ամերիկացին գրում է ամսի 18-ին էմբարգոն դուրս է գալի Իրանի վրից, պետք է խփենք մինչև նոր համակարգեր գտնելը։ Ինձ հետը պետք է խփի այ աննասուն, ինչի խփի։ Որտեւ դա Նետանյահուի իշխանության մնալու միակ ճանապարհն է, կամ ձեզ թվում է Իսրայելը գալու է Իրանի խփի, Իրանը всё փուֆ եղավ, գնաց, եկավ ջնջվեց, դուք էլ այդտեղ սաղովդ, այն աղքով, մաղքով այդ աննասուններով են հովը կոլոտ են աննասուն ազերյաները մի գրի ստատուսներ, ոչ իլ հել գնա առաջնագից աննասունի ձակ։ Ինչ-որ զվյոզդիչկե կյանքի խոսքից ստատուսներ, չգիտեմ վիդեոներ, հել է գնացեք կրվեք ընդայ, դա չասեմ ինչեր եք դուք։ Զվյոզդիչկեք են, իրան կարծիք ունեն գեոքաղաքականության մասին։ Հո դուք աննասուն չեք արա։ Արցախցին ընգնի այսենց սաղ, այսենց դրոնների տակ, եսի մինչերի տակ, դու նստեք կոկոլի հետույք փրկելու, արա հայրենիքը պետք է փրկես, ոչ թե կոկոլի հետույքը, կամ կոկոլի կնգա թափած խուճուշները, հո դուք աննասուն չեք արա։ Այս ինչ անձապաշտություն է, Hashtag, այս վիդեոն տարածեք, եթե YouTube-ի կլիկ անեք, երկու ցենտ ամեն կլիկի վրա գալիս է, սաղորը նստեք վիդեոս նայեք, որովհետև ստե որ սենց եք անում, կամ անենց արեք, որ Ստեփանակերտը Yandex-ում Արցախը լինի, աննասուն Ստեփանակերտը Yandex-ում չի Արցախը լինում, ՄԱԿ-ում ալնում, ԵԽԽՎ-ում ալնում, Վաշինգտոնում ալնում, Լոնդոնում, Մոսկվայում, կարաս արա, չես կարան զիպի տարը փագիկ էտ աննասուն բերաները, նայում եմ զզվում եմ արա, Մասնագետները պետք է աշխատեն, դուք ով եք այս զվյոզդիչկեք, որտև 2 տարի առաջ փողոց եք փագել, հիմա ամոթից գետին եք մտնում, գնացեք ամոթից առաջ նգծում գետին է մտեք, որ ազիս տղեկը չզոհվեն ու դուք վեր ընկնեք քաղաքում ու ձեր աննասուն շոուներն ու սերիալները նկարեք։ Չի կարա ազգը այսքան տշած ըլնի, արա, չի կարա։ 90-ականին չկայեք դուք, ոչ զվյոզդիչկեք կայք, ոչ տելևիզոր կար, ոչ Facebook, ոչ մի բան չկար, հաղթեցիք այդ աննասունությունը։ Թուրքի մաման են բանից արինք, ու ձեր քոռանասուն հայվանը, որ ձեր կյանքի խոսքի աղանդավորած ես դարձրել, ու ձեր խուճուճին դարձրել եք եսիմ ինչ։ Գնաց է հետևից իրանց ումից որ վախում էր շամպես տակներ անում, կրակել գյուլել է տվել աննասուն հայվանը, հմի սաղ ազգին է հետևից կրակում, այ աննասուն, ինչ օր ես կթե խոսաս արա։ Քոչյանի բերած զենգից տակը տես արը, ռուսը իրա հետ է խոսում, ու Սերժի հետ է խոսում։ Հա, Շոյգունը մեր գեներալների հետ է խոսում, ձեզ երկուսիդ քեզ քո խուճուճ
այդտեղ դնող չկա Մոսկվայում, вообще։ Ինչ մի Իսրայելի դարդարա, то դու եք քո մտավորական աննասուն հայվան լակոտներն էլ գնացեք նա պատվալ վերենգեք այդ խրամը որ լպրի կառուցեք այդ քո Բաբելոնի աշտարակի համար։ Այդ անտիխրիստի որ պետք է գանդը նստի։ Այդ անտիխրիստի հետույքը որ դե պետք է լինի գնացեք դրա տակը նստեք երկուսով։ Այ աննասուն դու քո մտավորական ընկերը։ Դու ես այսօր խոսում Իրանի դեմ, այ հայվան շուն։ Հուզվել է ինքը, ապշել էր, ինչպես կարող էր Իսրայելը այդտեղ զենք ուղարկել, որը հայ է խփում, չէ հա կյանք։ Եկե պատմաբան մարդ այդքան արխիվները տեսած, չես տենում անցած դարին ինչ են արել մեզ։ Լուրջ։ Ուրեմն դու вообще չպետք է լինես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այս Սիրիայում դավաճանած կովի հայվանի զավակի սկականից։ Առանցքը չի կար այդքան դալբան, sorry։ Չէ կարա տենց լինի, կարա ժամանակը չի, ես մեռնեմ ձեր սրտերին, մեր համար էսի Իրաքի Աստծո օրը, իրանց մոտ անաստվածություն անելու օրը, հələ 70-ին նայ, առավոտն հելնում է ստատուս է գրում։ Ջանդակ թե կառավարությունները Արցախը չճանաչեն, զատու անհատներն ու մտավորականները ու միջազգայինը չէ, պրոստը ժողովուրդներ եւ կազմակերպություններ, ո՞ր ժողովուրդն է ճանաչելու, արա։ Ո՞ր ժողովուրդը։ Այն որ դուք ասում եք թուրքեր կա, որ ասում են հա հայոց ցեղասպանություն եղել, ինձ պետք չի էդ яра։ Ինձ պետք է դրանից չոքած անասուն Էրդողանը ներողություն խնդրելուց ազգսրի վրով քայլի թքի վրեն պամիդորները հոտած ձվերը այսպես շրխկի վրեն։ Պիրամիդ սարքի հոտած ձվեր ու պամիդորների։ Կարես անես, արա, չես կարել ռադքաշում էտում ես, կարճ կոնկրետ, what is your problem, արա, այ աննասուն, դու ով ես որտես պետական ռեսուրսը յուրացնելով սաղից պետք բախացնես սրա, այդ տարական իշ է, կիրակի օր ես հարամում, ես քո կիրակին կհարամեմ, ու դու չփորձվես ես գիշեր դիվանագիտական կայֆեր ու սպեցեֆեկտներ խաղաս, ու շարը գցես յանեմ նախկինների վրա, չփորձվես մի հատ գեներալի մազի կպել ես, ուրեմն դու կնիկդ եք արել Լևոնի հրամանով, այ այդ երկու աննասուններով եք արել ինչ արել եք։ Այդ սաղ թող այս սենց ֆիքսեն, ոչ մեկի բերանը չես փակելու, 90-ականներինը չեք փակել։ Ձեզ չպետք էր, չէր կարելի ձեզ, քաղաքական ու իրավական գնահատական չտալ ձեր այդ աննասուն հհշական թայֆին, այդ ձեր աննասունություններին։ Որ հանուն Իսրայելի մեկը, տեն մեկը տեն հանուն Թուրքիայի, ձեզ թվում է ինչ-որ այդպես շատ ռոզվի սենց ինչ-որ ապագա է մեզ խոստանում, արա դաժե այդ ձեր գնացած Լատվիան են, որ կնիկը չոքերը թուլանում այդ անասուն գեղից, այդ կով կթող գեղից, դաժե դրանք բախտավոր չեն, արա, դուստա ես այդ շնաձկներով շրջապատված, թե ինչ ես անում, ինձ ասում ես ատամներդ հանի, սրերդ վայր դիր, թույնդ հանի, որ այդ աննասունները ինձ ուտեն, հո դուք դեբիլ չեք, այ ես քո եզի հայվան։ Ու դուք էլ գոնե Գրիգոր Զոհրաբչապ ինչ-որ ազգասեր լինեիք, գոնե մարդը կարար միամտություն իրանց թույլ տար։ Մենք իրանց արյան պատմությունը իմանալով, մենք կարանք թույլ տանք այդպես աննասունություն։ Հա եսի գլուխ, դու ով ես որ հելնես առավոտը ու քո բաց թողումը, այն որ դու Արցախի անկախության ճանաչում 2 տարի ուղիղ ոչ միտեղ չես խոսացել, ոչ մի գործընթաց լոբիստական, պետական մակարդակով չես աջակցել, այդ գործընթացով զբաղվող Սփյուռքի նախարարությունը փակել ես տվել մի հատ աննասուն հայվան լակոտ անմխիթարի ձեռով, որը գնաց է վեր անգել ես պահի դրությամբ ազգային ժողովում ու ինչ-որ բաներ է բարբաջում առաջնագծում կանգնելուց առաջ։ Ու դու դրուկ դարել ես Արցախի անկախության ճանաչման համար դոշ տվող պրի դուրը կարը, դու ով ես սրա։ Ում ես խափում դու։ Այդ մենք չգիտենք ոնց է կատարվում այդ պրոցեսը։ Չէ՞ դա միջազգային իրավական գործընթաց է, որը պարտադրում է կառավարության ամբողջական ներգրավվածությունը 24 ժամ 7 օր։ Դու 2 տարի ուղիղ, մի ոչ թե դրանով չես զբաղվել, դու դրա հակառակ գործունեությունն ես տարել։ Դու քարտեզի վրա դրել ես մի բան, որը երբեք չի եղել, երկու բան, Ղարաբաղի ադրբեջանական համայնք ու Արևմտյան Ադրբեջանի վտարանդի կառավարություն, աննասունի մեկը։ Ու հիմա պանթուրանիզմը գործում է, դու մի հատ նայ քո կիրթու գրագետի այսօրվա ճառը ինչ է ասում, չես նայել, նայ մի հատ հլը։ Կապսեն ստատուս պտի գրեզ ես շեղվեմ դրանից, սաղ Սփյուռքը կանգնած է շենքերի առաջ ցույց է անում, միջազգային ճանաչում է պահանջում, առանց իմանալու, որ չի գնելու։ Ու դրա մեջ ոչ թե միջազգային հանրությունն է մեղավոր, այլ քո աննասունությունները։ Ու այն, որ դու գաղտնի բանակցություններ ես տարել Թուրքի հետ այսքան ժամանակ։
ու ոչ մեկ պատմությունից դա չի ջնջելու դու զոմբիացրու կնիկդ ինչքան ուզում է թող մարքեթինգի կամպեյն անի ասել եմ մարքեթինգի աստվածներին բերեք Սայաթ Նովա պողոտայի վրա կվարտիրա դրեք ու սաղորը թող կնգատեք մուղամ լսելով չայ խմեն չի անցնելու պատմությունը մեր հայոց պատմությունը անաղոքորեն արդար է իր բոլոր թշնամիների հանդեպ ներքին թե դրսի ու այս սմուտան անցնելու է, այս սաղ այս սմուտան, որ դուք մցնում եք, ձեր նատոյով, ձեր Իսրայելով, պետք չի մեզ հիմա աննասուն, մեզ պետք չի համաշխարհային պատերազմում մաս դառնալ, չի լինելու ձեր ասած մեծ պատերազմ, մեծ հողեր չի լինում, արա, չեք կարա, մեծ պատերազմի համար պետք է առնվազն 20 միլիոն ազատ է ամենակիչը, այս տարածաշրջանում, ու դուք եզ չեք արա, ում ես բերելու, վարձկան ունես դու, ում ես բերելու, ասենք 500-ատ հույն եկավ 400-ատ սրբ, հալավ, ճակի տրակի 5000-ատ ռուս, հետո պաշտոնապես որպեսի դու հակահաբեկչական գործունեություն անես, չէ, ինչ եք հրահրում սկզբում, ընչեն սաղ կայֆերի մեջ ընգար, ընչի ասիր յանım սամալյոտա խփել թուրքը մեզեսյան էյան, ունդեղից Տրամպ ասեց որ դու ублюдок չես, սարան ասում, ինչ ես խոսում, այդպես բան չի եղել, ռուս ասում է տես բան չի եղել, թուրք ասում է տես բան չի եղել, չէ ինքը եղել է Հո դու անասուն չես, արա, դեղին մամուր չի աշխարը, բատ հատ կանեն, դոշը թմբլիկ պոչիկ, ալեմ աշխարը կտանեն հայկը կնայ անասուն, դու մաշվն ես այդ ստեր էդ խոսում, որ ինչ ագան Ռուսաստանը ու Թուրքյան իրար հակնեն Հայաստանում, ու սկսի համաշխարային անդը, մենք Ֆրանց Ֆերդինանդն է մեր երկրի տարածքը, Գան վրեկներովս քայլ են, քիչ են ամերիկյան բրիտանական սպեցնազի ժողովուրդը ընկած Երևանում նայում են ժողովուրդը ինչ ա ուտում, ինչ ա շնչում, ինչ ա նայում, ինչ հավատք ունի, ինչ էսիմ ինչ ունի։ Թե գիտես ես այդ բաները չեմ տեսել։ Լիբանանում եմ տեսել ոնց են այդ պլանիրովկան սաղանում։ Ու ինչ հոգեբանական ճնշում են օգտագործում ազգաբնակչության վրա։ Իրանց պատրաստում են պատերազմ, որը վաբշե իրանցը չի։ Ինչ են աննասուն տատին ընդ վերընկած հեսա գահը տալու իր աննասուն հայվան թորանը, ստե նավթի տրուբայա վիզդրե 300 տարի է պետք է Իրանի գլուխը ջարդի, Ռուսաստանի գլուխը ջարդի, սաղ նավթը գազը Իրանը պետք է լինի։ Տատին չի կարում մեռնի, եթե իր չայի մեջ իր մեռնել օրվանից առաջ Իրանի ձրի նավթ չկա։ Այն մի միսիան կատարված էր, այս տարի նստեց Սադամ Հուսեյնի պալատից գողացած ոսկի դաշնամուրի դեմ, այսպես չայ խմելով մի հատ սենց բաժակաճառ ասեց։ Այս տարի ուզում է համ Սադամի պիանինը լնի, համ է վրան լնի ցարի թագը այտենց դրած, հա? Հետնել այտենց կռուշկի մեջ բան լնի, սենց վարենյայի տեղը չայի մեջը, հնդկական հնդիկներին այտենց կզծրած, մեջը սենց մի կես դոզա մի այսքան Չինաստանի օփիումից լնի, որ յանամ թե դրանով է Չինաստանի ժողովրդին պետք է մորթեր, հա? Այտենց մի կթալել վարենյայի տեղը բանը, Իրանի ձրի նավթը, այսպես լսնի խառնի խմի ասի, my dearly beloved, let's keep calm and drink tea, սենց մի հատ ճկուտը սենց տնգսնի, Sense. Arme Sarkisyan and Hasi Vaiture Tarelken yes Bernemernem, because what if he van Danasu Satkum as Yaka Howard Tarek and Kanik at Tarek and a Cheskarum Bernes. Duk check has Kanum, which can Karabora, Merdirka, Mertega, Umerkaka Kartuchune. Or Amenetans Anna Suntati or me Goza Shamirami Gluchkera Zumenkara. Es merras me what a Geres money mechungats Anna Sun Haivan Tatin Chara. What to Dalbe? Bobshamet Barit Hochek. Ինչ մի ինտրիգներ այսօրվա օրով առավոտը Իրան են սիրում, կեսօրից հետո մեկ է Լևոնին արտնացնում են, արաստե Իրան սիրող մարդ է գտնվել, դավայ հələ հելի լապշինը մեզնից նեղացել է, դավայ թե հələ միակ նամակ գրեք Իսրայել, օй Իսրայելում դատի են տվել Գանցին, որը դրոն է ծախել, Գանձը չի, Ավիգդոր Լիբերման այդ սաղ կոնտրակտների տերն է ախպեր, դրոնը տալիս են, կես ժանով նավթը տալիս ես, կյանք, հարցը լուծվեց, Ռուսաստանն ռեգիոնից հանում ռադ են կանում, որտև Ռուսաստանը չի ուզում, որ Իրանը չլնի Իրանը ու Ռուսաստանը իրար կարիք ունեն, մետաքսե ճանապարհ պետք է կոնտրոլ անեն, չէ, Նետանյահուն պետք է Իրանը խփի, սատկացնի, էս անի, այն անի, ու դուք անասուն չեք, արա, մեզ ինչ են դրանք այդ անասունները ուզում։ Մեր վաբշե վեճը չի իրանք ինչ են, ինչ ուզում են թող անեն, գնացեք սատկեք, արա խմեք այդ սաղ նավթը սատկեք։ Այսքան 1001 առանց նավթի նորմալ մեր համար ապրել ենք մարդկային կերպարը մեր չեն կորցրել։ Ամեն մարդ անասունի համար ինչ է գնում դառնում կարմիր խալիս աղազգով։ Այս ինչ մի վիճակներ է։
ու խոճուճն է տիպը ինքը այտենց էլի անենց ջոգող պոլիտիկայից հասկացող կերպարաբան հեսա սաղի բերանները փագել կտա սաղին կխուզարկի ֆեյքերի բանակը կքշի ին վրա ֆեյքերի բանակը կքշի էս նրա վրա այն նրա վրա սենց կնստի դաղալի պես այսենց անասուն եզություններ կգրի Քոչարյանը էսա էս ինչը էսա այն ինչը էսա դաշնակցությունը նե եկեղեցին է սենց ու всё, ու ազգը կասի, այո, խոճուճ նա մեր փրկության օղակը, խոճուճ the единственный, խոճուճ the only one, խոճուճ գրողու սևցավ դատակ կճուճայ աննասուն, ով ես դու այ քուչի բոստանի չուչել, չի կարա ազգը այսենց քնած լինի ու չհասկանաք ինչ է կատարվում, ու մեզ ստիպեն, որ մենք ընկնենք մեծ մասշտաբային պատերազմի մեջ, որտեղ որպես քրիստոնյա ազգ Մենք գոյություն չենք ունենալու ու ոչ խուճուճի դարդնադա, ոչ կոկոլիկի, հա, տենց բարերն ինձ սովորել են գնում օգտագործում են սուբստանտիվ առումով, բովանդակային առումով իրանք 2 տարի այդ քաղաքակրթական մեր արժեքը կործանելով են զբաղվելուց եղել ու այդ սաղ փաստարկները կա, մենակ բացեք իրանց էջերի ստատուսները, կարդաք կհասկանաք ով որ չի հասկանում, դուք իսկականից ռուսերեն այդ բառից եք Որտեղ ոչ մի ուրիշ ազգ իր գոյատևման բնազդը այն աստիճան չի զրոյացնում անձի կռապաշտության անցնելով, անձի պաշտամունքին տրվելով, որ չհասկանա, որ իրան հենց հիմա իր տնից դուրս են հանում։ Այդ երկիր այդ պետությունը ուր մտել է, տնից մարդկանց դուրս է հանում։ Ու ինքը ես բացատրել եմ, Jerusalem Post-ով իր ամեն ինչով ասում է Ամբողջ մերձավոր արևելյան պրեսան գրում է, արաբական պրեսան գրում է, ամբողջ մշուաղջիկում դրած է, այդ սաղ դրած է, այս ես չեմ ասում, իրանք են ասում, որ մենք Թուրքիայի հետ կարող է ուղղակի արմատական տարաձայնություններ ունենանք, իրար հետ բոլոր հարաբերությունները խզենք Պաղեստինյան խնդրի շուրջ, սակայն այն, ինչ վերաբերում է Արցախյան հակամարտությանը եւ ներկայումս տեղի ունեցող գործողություններին, մենք Թուրքիայի հետ նույն էջի վրա ենք։ Դե անասուն ջան, ինչքան էլ դու սիրտը ցավի, դարդի մեջ ընկնես, որ օй Իրանը կարող է մի օր միջուկային եսի ինչ ունենա, իսկ դու ալամ աշխարհին ասես, որ աշխարհի պուպ զիմլի դուք եք, մենակ դուք կարաք միջուկային ֆիզիկայից հասկանաք Էսյանեյան։ Այտենց կոմպլեքսներ ունեք, սաղ Նոբելները մենակ ձեզ են գնում կամ ձեզ ծախված խուճուճներին, հա? Ու հանկարծ մի հատ ուրիշ ազգ, իր 5000-ամյա սիրուն դինջ դիվանագիտությամբ, այսպես հանգիստ, ասում է Ախպեր ջան, ես в любое время погоды, ես в любое время года, ոնց ասեմ, միջուկային զենքից 5 րոպե պակաս եմ, ֆաթվան է դրել է վրան։ Ֆաթվան դրած է վրան, որտեվ Իրանը ասում է իմ Ղուրանի համաձայն ես չեմ կարա մարդասպանական մասշտաբային մարդ սպանելու զենք ստեղծեմ։ Ֆաթվա եմ, բայց ես կարամ անենց պոտենցիալ ստեղծեմ, որ եթե իմ վրա գաս, ես կարամ 5 րոպեում այդ բոմբը հավաքի մամայ տեմ բանից անեմ։ Ու սիրուն շտկել էր, այդ 2015 թվականից Օբամայից միակ խերը, այդ 2015 թվականի միջուկային համաձայնագիրն էր։ Ատեից հելան է սաղալամ աշխարհը խառնվեց իրար։ Ախպեր ջան, ես էլ ոնց ասեմ, կարող է Իրանի հետ ինչ-որ այտենց ադրբեջանցիների հետ կապված կամ քրդերի հետ ինչ-որ բան չհամաձայնվեմ, բայց այն ամենը ինչ վերաբերում է քո հետ հարաբերություններին, չէ՞։ Հա, ես իր հետ համաձայն եմ, ինչ վերաբերում է Արցախին, ես Իրանն է ինձ պետք, դու չես ինձ պետք։ Թուրքիան ինձ պետք չի։ Քո ինչ գրողի ջանդամն է, գազ խառնվես անդր Կովկասում, դու ում գրողի ցավն ես, հա? Այ շուստրիկ, մի հատ քորանասուն ես բերեկցե Հայաստանի գեղել, հայն էլ իր քրիստոնեական, այսպես բարեկրթությունից, բանից, ջգարից դրթված, այդ անասունի չի ասի, կգնաս այնտեղ կնստես կփդես ծմա։ Եկատերինալն էր տաներ ծմա փդցներ այդ բիձում, պրծնեինք, կիրակի օրը վել է Իսրայելի գլուխա գովում, երբ որ բանն է, դրանից 20 րոպե առաջ Արայիկը Իրանին ասել է, հա ախպերս, վсё, հակաբեկչական կոալիցիա, հելանք, գնում ենք վարձկան խփենք, վաղներ ռուսի հետ նստելու ես բանակցության, արա, ես ինչ խաղերը, իսկականից դու կարեք այդ խաղերը բաները տենց թավիշով անեք ու տենց աշխարհս ես մի 10 ռես ամեն անցնող վրեկները չչապալախի, դուք հայվան չեք, Այդպես չի գործում աշխարհը։ Ձեր պրազնիկ ուղեղներում հա դուք աննախադեպ եք, դուք հաղթելու եք, դա լինելու է, եկեք բոլորս պայմանավորվենք, որ պարտություն անգամ եթե լինի, միևնույն է կլինելու է հաղթական պարտություն։ Այդպես անասունություն մենակ կոկոլը կարա ասի, ու այդ կոկոլի այդ անասունություններին մենակ կարա անասուն ազգը հավատա։
Հիմի եթե որոշել եք անասունություններով զբաղվել, դմդմփուի եք վերածել պոստերներ, կլիկներ, YouTube-ի վիդեո նայեք, այս ինչ է, օй Քիմ Կարդաշյանի տուտուզը 1 միլիոն տվել է նվեր։ Որ ինչ անի այդ 1 միլիոնը, արա, տուտուզի ռեկլամ եք անում սաղդ այդ անասունի։ 1 միլիոնով ինչ ես անելու։ Ինչ ես անելու այդ 1 միլիոնը, քանի ժամ ես պահելու դու այդ առաջնագիծը։ Ամեն օրը, չգիտեմ 30 միլիոն ինչ է գրեք մի հատ ստատիստիկան, ամեն օրը այս պատերազմի ես իմ քանի միլիոն դոլար արժի։ Դուք պատրաստվում եք այդ կոկոլի պատրաստած, ես իմ երկարատև պատերազմ, երբ որ բոլորը կամ ՆԱՏՕ-ն է ձեր ձեռը փող դնելու, դուք հայվան չեք արա։ Ում ձեռն է փող դրել ՆԱՏՕ-ն մինչև հիմա, մենակ իգիլականների, որտեղ նպատակը Չինաստանին խփելն է, հո ձեր համար չի։ Ու ոչ մի երաշխիք չի տալիս այդ անասուն անվտանգությամբ, ոչ մեկի չի տալիս։ Միանեք այդ անասունությունները ու մի մտածեք, որ մենք այնքան հարիվ կոդրված ու եսիմ ինչ ենք, մենք չենք ջոգելու դուք ինչով եք զբաղված։ Միանեք այդ բանը։ Սաղս էլ արթուն ենք, սաղս է գիտենք ինչա կատարվում։ Կիրակի օրով այսենց հելել, այսենց քաշքշուկներ, ոչ մի երկակի ստանդարտներ։ Ձեր իշխանությունը ձեր ընտրած այսօր երկու վեկտորի վրա է ուզում նստի։ Չեք կարա երկու վեկտոր։ Սաուդական Արաբիան երեկվանից արդեն մասաժանում ցույց է տալիս, որ ինքը եւս գնում է Իսրայելի հետ համաձայնագրի։ Այդ գիտեք ինչ է նշանակում, որ եկող պատերազմին ինքը այն կողմից է։ Ինքը всё Իրանի Ռուսաստանի հետ տալ առնել չի լինելու ամբողջ անցած շաբաթ ու կես սաուդական թագավորի դեմ արքայազնի դեմ ինչ կեղտ ասես արևմտյան մամուլում չի գրվել ինչ կամպրոմատ ասես չի հանվել դեմը որովհետև չեր ուզում իր ազգաբնակչությունը դեմ էր այս անասունությանը արագի մեջ դրեց մի շաբաթվա մեջ համոզեց որ չէ եկեք պաղեստինցիներին գցենք Իսրայելի հետ ստորագրենք որտեղ պատերազմը գալի պետք է փրկվենք Պետք է դառնանք Ամերիկայի քածը, պետք է վեր ընկնենք ըստե, ինքը Իրանին խփի, մենք զենքեր ունենանք, եթե Իրանը փորձեց մեզ մի բան անել, պաշտպանվենք, այդքան բան։ Եթե Ամերիկան ասեց հենց հիմա ատեից մի 200 F26-ից հանում խփում ես, այս ինչին պետք է հանենք, պետք է խփենք։ Որովհետև գծվում է այդ պատերազմի ֆրոնտը գծվում է, էլ չկա բազմավեկտորություն, չգիտեմ կոմպլիմենտարություն, չկա բրծավ, всё։ Դու չես կարող ասես Իրան ջան, Ռուսաստան ջան, всё, հելանք վարձկան խփելու, մեկ էլ հետևի դռնից բացես Իսրայելն ու ամերիկացիներին, ասես եկեք ռուսների, պարսիկների սաղ հետախուզական լոգիստիկան ուսումնասիրեք։ Be my guest։ Հետո ռուսն ու պարսիկը ջոգի որ քո արածի գիազությունը, ասի հելեր ստուծարա, գնացեք ինչ ուզում եք եղեք։ Դու էլ հանես հելես գնաս մի հատ ճառ ասես, սաղ սպյուրքը դմդմփուլնի է ճառից, ոնց որ 2 տարի առաջ էր, օ ինչ աղվոր, գեղեցիկ հեղափոխություն տեսանք։ Երևանի հրապարակին մեջ եկեցած դեսանք ժողովրդին մեծ ժպիտը վերջապես ժողովուրդը գժպտար հիմա էլ է ժպտալու այս անասունը հելնելու է ասի մեզ մենակ թողեց Ռուսաստանը մեզ մենակ թողեց Իրանը ժողովուրդ ջան զինվեք աղջիկներ մաղջիկներ մենակ աշոտիկը թող մնա մամայի թևի տակ ֆենած մազերով հա երևի թևատակի մազերն էլ էս ֆենում այդպես լակոտիտ նստում ես այդպես տակը հա Ու սա հելակ ֆրոնտ, երեխեք, ում ֆրոնտն է բայց այդ Հայաստանի ու Թուրքի միջև ֆրոնտն է, չէ։ Այդ ցելի ՆԱՏՕ-ի ու Իսրայելի ֆրոնտն է, ցելի Չինաստանի, Իրան, Ռուսաստանի հետ։ Ու մեկ մի կաթիլ, այդ եկե օվկիանոսում էս երկու զորք երկու գալու իրար հակնի։ Մենք էլ ընդ նստենք կոկոլել, իրան ասի, ես մարդկային քաղաքակրթության պատմության մեջ աննախադեպ գործիչ եմ, աննախադեպ դուրակ ու կրիծին, արա։ Աննախադեպ հայվան, աննախադեպ աննասու, ինչ ուզես։ Ինչ աննախադեպ ու Մարիան հաշվին, արա, ես այդ մեծ բազարի մեջ ինչ ունեմ, այդ դեբիլ, ինչի սա պետք։ Երկրորդ համաշխարհայինում ռուսն ու պարսիկը անենց մանևրեցին այ աննասուն, որ նացիստը չմտավ Հայաստան, մտնելու էր Թուրքիի պաչվեր, Հայաստանը էլ այդ անկողինները մնալու, որտեղ պետք է մեղրամիս անցկացնեին։ Քեզ թվում է հայեր ընդ սաղ մնալու։ Եթե Նեմեցը երկրորդ համաշխարհայինում հույնին է համակենտրոնացման ճամբար մտցնում, հույնին, որից ինքը ստացել է իր ոսկեդարը գերմանական փիլիսոփայության, հասկանում ես, որ պրոստը իրան խղճում է գնդակահարելով է սպանում, դու պատկերացնում ես հային ինչ է անելու, դու պատկերացնում ես ինչի է դրոն գնացել կամ նժդե գնացել, ասել եզր տիրու նանը, ընդ եթե մտնեք այդ հայերին մի տեղ պահեք, այն ոնց
որ հիմա ձեր սիրած ժողովրդավարության դարբնոցած զնդանա չգիտեմ ինչ անասուն Ամերիկան, ոնց որ հնդկացիները ռեզերվացիաներում պահում։ Դրոնը նժդեհ հետ անասուն Հիտլերին ասում են հայերին միտեղ պահի կյանք չմեռնի, որպես տեսակ պահի մի երկու էկզեմպլյար։ Այդ Ստալինգրադը դրա մասին էր աննասուն, որ չտարածվի, այդ յազվան, այդ ռակը չտարածվի, ու մենք փրկվեցինք։ Ու դու գնացել ես այդ ազգի ներկայացուցիչ ելնելով, որ սենց կռիվա տվել։ Ու այս աննասունություններն ես դու անում, ինչ որ կակոնի բույց քոր աննասուն կիրակի օրով Իսրայելի գլուխը գեզր տիրում մայրիկը։ Որ հիմա էլ նրանք հելնեն ասեն, վсё, երկու օրով էլ դրոն չենք ծախում, երկու օրով սամալոտ չի թռնում։ Դե հիմա Իրանի վրա խաչ քաշեք, եկեք իմ բան, իմ հետ այդ համաձայնագիրը կնքեք։ Ինչ ես անելու դու։ Ռուսն ու Իրանը քեզ չտա սատկացնեն դրանից հետո։ Եթե պատերազմը այտենց է գծված ու դու ասում ես ես հելա անտանտա, ես գնացի այնյան։ Ինչ անելու քեզ արա։ Դու իր անվտանգությանը սպառնալիք ես դառնում, մտքի այսքան ազգ։ Ո՞վ է գալու քեզ պաշտպանի։ Մի ասեմ այտենց ֆինանսական ես իմ Ժնևի կայֆեր կա այս երկրում, Մալտայի ինչ որ օթյակային կայֆեր կա, Վատիկանի խորքային կայֆեր կա, որ այտենց ոչ մեկ ռիսկ չի անի մեզ կպնի, ասեմ հա, ոչ մի բան չկա, ընդհակառակը ով գա մի բան պոկելու է, պրճոկելու է տանի։ Այս Հայաստան այգուց, այս Հայաստան բերքերի, այս իր երաժշտությունը, այս իր խոհանոցը, իր գորգագործությունը, իր մտաշխարը, իր դիեզերական թռիչքը մտքի, ամեն մեկը գալու է պրճոկ տանի ու պրծնի ես ազգը։ Ինչ կիրակի օրով նամակ գրել, քո տիրում մայրի կարա։ Կիրակի սուրբ օրը գնում ես պատերը, գալիս ես տուն, հացը տուտում ես, քնում ես, արա, ու չես խոսում, չես խառնվում։ Եթե սաղ բաների փոխարեն ազգի տակն ես փորում, դու ուրիշ ազգից ես։ Ուրեմն քո ազգի սուրբ օրը կիրակին չի։ Ուրիշ օր է, երեք, եւ որ երեք բան չէր հաչում, երեք էր այդ օրը։ Կամ դրանից առաջվա օրը, որ այն մյուսը չէր հաչում, այդ էր իր սուրբ օրը։ Այսօր հայի սուրբ օրն է։ Ինչ ես հարամում իմ սուրբ օրը, քո տիրում մայրիկը։ Բանակցությունների գիշերվանից առաջ։ Կամ Արցախի ձյաձերը, ձեզ թվում է չի երևում, այս ինտերնետի դարում չի երևում, դուք զամաշկեքի ինտրիգների մեջ եք։ Սաղ ձյաձերին ստարայ գվարդիա, պտի այսպես դնեք, այսպես սաղդ մի սենյակում թուրքի մաման ոնց եք այն բանից անում, պլանիրովկան եք, ոչ մի խոճոճ, ոչ մի կճուճ, դա չպետք է մտնի, այսքան բան։ Այն անասունն են, որ մահափորձի համար հել է գնացել, կյանքը իրան փրկել էր այն մարդու ում հիմա ինքը տենց անասունություններ անում, արա ամոթ ունեցի, կամ էլ ռազդ քաշի գնա, կամ էլ մի քիչ կրթվի, մի քիչ այդ անասունը մեջդ մի քիչ քրիստոնեական արժեք զարգացրու, որ քո զինընկերների, քո երկիրը հող ազատողների տակ չփորես անում քո ազնական շահի, արա դժոխքի կրակներին ես արժանանալու, չի կարելի սենց բաներ անել սենց օրերի։ Սրտերներս փրթվում է, մահաբերական են կարդում, սրտերներս փրթվում է։ Եթե դուք այդ տղեկի արունը այս ձևի խաղերով հարամում եք, արա ազգը կհելնի ձեզանից կհարամի, ու այդ կախում չունի, այս երկիրը կլինի թե չի լինի։ Բայց ես չեմ ուզում այտենց ուշանանք։ Հենց հիմա այս անասուններին պետք է հավաքեք, պետք է տանեք, զզվացրիք թողիկ արդեն։ Կամ պարսիկը ռուսը օգնում են, սաղ մաքրում ենք, ու դուք պարսիկի ու ռուսի այդ ժամանակ արած գործի ժամանակ իրան մեջքին պետք է այսպես ախրանի կանգնեք, որ ոչ մեկ իրանց լոգիստիկան չվերցնի, որտեղ այդ լոգիստիկայով իրանք մերձավոր արևելքում լիքը բազարներ ունեն հլա անելու։ Կամ գնացեք մտեք ՆԱՏՕ-ի տակ, բայց մի ասեք ժողովուրդ դու ես մեղավոր, որ ես մտա ՆԱՏՕ-ի տակ, ասա որ դու հենց ինքը դու ես մեղավոր, հենց կոկոն ու իրակնիկը, քանի որ այտենց ոնց եք ասում, տղայք մի հանձնեք, այսինքն դուք ղզիկ եք, տղա չեք ու հանձնող եք, ասեք որ դուք հանձնող իշխանություն եք։ Էս ինչ մի լեզվական, էս ինչ մի սենց ոլոր մոլոր, ես ապշած եմ, ես գրողուսև ցավ եմ, ես չգիտեմ ինչ եմ, ոչինչ որ կառավարությունները չեն ճանաչի Արցախի անկախությունը, թող ճանաչեն կազմակերպություններ, ժողովուրդներ եւ անհատներ, ոչ անասուն, թող ժողովուրդներ, կազմակերպություններ, անհատներ հասկանան թե ինչքան հեյվան ես դու։ Իսկ մյուս կառավարությունները վաղուց հասկացել են ու քեզ կոնկրետ օգտագործում են իմ ազգային շահի դեմ։ Ու ես չեմ ուզում դա լինի, հենց գեներալները պետք է վերցնեն, որտեղ օրենքով այտենց է դրած։ Ես չգիտեմ իրանք ինչ են մտածում, նշանակում է դուք էլ եք այդ խաղի մեջ։ Ու այտենց ֆիքսվելու է ձեր նման դավաճանների համար պատմությունը լուսանցք ունի։ Այտենց ֆիքսվելու եք որպես այդպիսին։
Սրանց նայեք հլը, այս ինչ երկակի ստանդարտներ, խաղեր, տակից մեկը պլինդուսի տակից, մեկը կռշից նստակի, մեկը ներքևից նավը սենց խորտակի, ես իմիշ կայֆերի մեջ ընգած։ Սպյուրքին էլ էլի նույն պոպուլիստական, նույն ոնց որ են Թավիշի օրերին, մարդու մեռնում եմ սենց նայում եմ, 2 տարի բան չէին անում, չէին հասկանում ինչա կատարվում, վդրուկ հելել են, հենց փողոց փակեն գոռանք ու հենց բան էլի, տիպը հելը գնացեք փողոց փակեք, կյանք ինչքան ուզում ես փակի փողոց։ Դու մի նայ է, որ քո դեմ Սերժն էր կանգնած, որը մի կաթիլ հայի արին չի ուզում թափի։ Ֆրանսիացին մի վարքեն չի մտածի, բելգիացին մի վարքեն չի մտածի, ամերիկացին մի վարքեն չի մտածի։ Вообще իրանց վեճի չես դու։ Իրան պետք է այս տարածքից էժան նավթ ու գազ, վсё, ու քո զամաշկեքը իրան вообще չեն հետաքրքրում։ Ուզում է 10 միլիոն հավաքվի սպիտակ տան դեմը, փորձեք ախպեր ջան։ Հա, եկեք պայմանավորվենք, որ անգամ եթե Արցախի անկախությունը ոչ մեկ չճանաչի, մենք կասենք, որ սա բարոյական ճանաչում էր, որ ինչ անեմ։ Ես պետություն չեմ, ես էլ ինչ որ անապատի որբ կորած ազգ եմ, պետք է գնամ մուրամ, այն ինչ որ իրավունքով օրենքով ինձ է պատկանում, բայց քանի որ քո նման անասունը ծախվել է ու օրենքը բանը գցել է այնյան ու սենց ոտնատականում սահմանադրությունով ամեն ինչով 2 տարի է, այդ շարը պետք է գցես ժողովրդի վրա, ասես ես դու ես, այս թուլակամը, այս դու ես, այս սխալը, այս դու ես չգիտեմ ինչը, ակազիվիցը, իսկ դու սուրբ սրբոց էիր կնգաթ հետ միասին։ Ու ձեր անառիտ ամբաղ զամբաղ դուս տվող շախ տվող ձեր երեխեքը։ Այդ հայկական չի ձեր արածը, ու հայը տենում է ինչ եք անում, ու հայ հասկանում է ինչ եք անում։ Դու կարող ես դաժե վնասես, բայց այս սենց դու պետք է իմանաս, դու պետք է լսես, որ ես գիտեմ դու ինչ ես անում։ Ես գիտեմ դու ինչ ես անում։ Կամ ռուսի ասածով, այդ սաղ այդ աննասունների կհանես կմաքրես երկրից։ Կամ էլ հենց քո վզի վրա կդնես այն արյունը, որը դու մինչև հիմա թափել ես ու պատրաստվում ես թափես։ Որտեվ իմ ազգ ուզում արուն թափի իր հողի համար։ Բայց եթե դու արդեն, ուրեմն ստե ուժ ձև պետք է հարցը լուծվի։ Պետք է քո հրաժարականը լինի։ Ու դրա պարտադրող օրենսդրական կարգով մարմինը կա, որը պետք է առաջ շարժվի։ Եթե չի շարժվում, ինքն էլ այդ խաղի մեջ։ Այսքան բան, անկախ նրանից լայվեր կլնեն, չգիտեմ ինչեր կլնեն, այս է ճշմարտությունը։ Ոնց որ այն ժամանակ 2 տարի, որ ասում էի թուրքը գալիս է, վարձկանով է գալիս, սիրիացին սենց է կռվում, այս ինչին սենց է սպանում, այն ինչին նենց է անում, այն ինչին նենց է անում։ Այտենց ականջներս լսում ասում են, օ, այս խի էս աղջիկը Սիրիայից խոսում, խի է Իրանից խոսում, շարունակեք նույն ձևի։ Հիմա էլ ասեք, ինչ էս աղջիկը սենց ասում։ Ինչ ես ում Նիկոլը էս Լևոնը սենց, չգիտեմ, երեխեք ջան, հենց կլնի, էլի տենց կնստեք ինձ նամակ կգրեք, բայց իշ ճիշտ էր ասում, ան։ Հետին թվով շատ հեշտ է։ Իսկ ազգա դառնում, երբ որ ինքը միշտ զգոն է իր սախ պոստերին կանգնած։ Եթե դու քո պոստին զգոն չես կանգնած, դու կորցնում ես ամեն ինչ։ Ու հետո չասես շարը չգցես այդ խեղճ կոտորված ժողովրդի վրա, կամ թուրքի վրա, կամ ռուսի վրա, կամ պարսիկի վրա։ Թուրքը որ մարդասպանա էդ էլ գիտեիր, հրեան որ գցողա էդ էլ գիտես, ռուսը ու պարսիկը եթե գալիս է օգնում է, ինքը չի սիրում մեջքից դանակ, էդ է գիտես։ Ու որ ամերիկացին օգտագործում է պահպանակի պես գցում է զիբիլի վեդրոն անգլիացու հետ միասին, էդ է գիտես։ Դու չես կարող ասես չգիտեի։ Չոտքի գիտես, որը տենց է։ Ու իմանալով ես անում ինչ որ անում ես։ Ոչ թե չգիտեիր։ Այսքանը եկեք ֆիքսենք, որ մենք գիտենք իրանք ինչ են անում, այսքան բան։ Հաջողություն, լավ եղեք, զորեղ եղեք ու մի թողեք, որ ձեզ խաբեն։ Հաջող։